Ձերդ գերազանցություն դեսպաններ, տիկնայք եւ բարոնայք, շնորհակալ եմ ձեր ներկայությամբ այսօր մեզ պատվելու համար։ Վստահ եմ արդեն վայելեցիք այս գողտրիկ վայրի ողջ հմայքը, բայց համոզված եղեք, որ օրվա ամենահաճելի պահերը դեռ առջևում են։ Այսօր ես ուզում եմ ձեզ ներկայացնել Իմ քայլը հիմնադրամը, ինչպես եղավ, որ այն ստեղծվեց եւ ինչ խնդիր է դրել իր առջև։ Այն պահից, երբ ամուսինը ստանձնեց վարչապետի շատ պատասխանատու աշխատանքը, ես կանգնեցի ծանր ընտրության առաջ, ինչ է լինելու իմ անելիքը։ Ինչպես գիտեք, արդեն երկար տարիներ ես Հայաստանի ամենաբարձր տպականակ ունեցող թերթի գլխավոր խմբագիրն եմ, եւ պետք է առավելագույնս անկեղծ լինեմ, պատրաստվում եմ շարունակել աշխատանքս, որովհետեւ նախ շատ սիրում եմ այն, եւ հետո գտնում եմ, որ մամուլը մեծ դեր ունի բոլոր երկրների քաղաքական կյանքում եւ հետ հեղափոխական Հայաստանում առավել մեծ դեր ունի։ Եվ ահա այդ օրերին էր, որ մեր խմբագրությունն այցելեց մեր սիրելի Սոնան, որը Երևանյան հեռանկարներ փառատոնի մենեջերն է եւ մեզ հյուրընկալել է այս հրաշք վայրում։ Մենք զրուցեցինք եւ պարզվեց, որ այդ շատ հեղինակավոր փառատոնը կարող է այլևս չկայանալ, որովհետեւ ունի ֆինանսական լուրջ խնդիր։ Այսպիսի բովանդակությամբ հանդիպումը առաջինն էր ինձ համար, բայց ոչ վերջինը։ Ձեզ չհոգնեցնելու համար միայն ասեմ, որ այս երկու ամիսների ընթացքում տասնյակ հանդիպումներ եմ ունեցել մարդկանց հետ, ովքեր շատ կարևոր պրոյեկտներ են իրականացնում, բայց հայտարարում էին իմ զրույցում, որ կարող են այդ պրոյեկտները դադարել գոյություն ունենալ միայն ֆինանսական խնդիրների պատճառով։ Նախկինում դրանք բոլորը ֆինանսավորվել են տարբեր ուղիներով, հիմնականում միջանձնային հարաբերությունների վրա հիմնված, ինչը չէր կարող շարունակվել նոր Հայաստանում նոր իրողություններով պայմանավորված։ Զուգահեռաբար ինձ դիմում էին մարդիկ, ովքեր պատրաստակամություն էին հայտնում ֆինանսական եւ ցանկացած այլ տիպի աջակցություն ցուցաբերել նոր Հայաստանին եւ բոլոր այն նախագծերին, որ մենք հարմար կգտնենք։ Այսինքն, մի կողմում ունենք մարդիկ, ովքեր հրաշալի գործ են անում եւ այդ գործը շարունակելու համար ունեն ֆինանսական խնդիրներ, մյուս կողմում մարդիկ, ովքեր պատրաստ էին եւ պատրաստակամություն էին հայտնում ֆինանսավորել հրաշալի գործեր։ Զուգահեռաբար ինձ դիմում էին մարդիկ, ովքեր բարձրացնում էին տարբեր խնդիրներ եւ առաջարկում էին, որ ես, օգտագործելով իմ կարգավիճակը, բարձրաձայնեմ այդ խնդիրների մասին եւ փորձեմ լուծումների տարբերակներ գտնել։ Ի վերջո, կարճ ժամանակում ես հասկացա, որ հանրությունն ինձանից ունի շատ կոնկրետ պահանջներ եւ սպասելիքներ, եւ ես որևէ բարոյական իրավունք չունեմ դրանք մերժելու։ Եվ իմ անձնական ցանկությունը շարունակել մասնագիտական աշխատանքը որպես թերթի գլխավոր խմբագիր, ցավոք, որևէ մեկին չի հետաքրքրում։ Ես հասկացա, որ պարտավոր եմ իմ քայլը անել որպես վարչապետի կին եւ իմ համեստ լուման ներդնել նոր Հայաստանի, հեղափոխված Հայաստանի, Հայաստանը շատ ավելի կարճ ժամկետներում շատ ավելի լավը դարձնելու գործում։ Դրա համար պետք էր որևէ ինստիտուցիոնալ մարմին, որն էլ դարձավ ահա իմ քայլը հիմնադրամը։ Այսպիսով մեր հիմնադրամի առաքելությունն է դառնալ հարթակ, որի միջոցով լուծումներ կգտնվեն բոլոր այն կարևոր խնդիրների համար, որոնց լիարժեք լուծումը ինչ-ինչ պատճառներով դեռևս հասանելի չէ պետությանն ու կառավարությանը։ Մենք փորձելու ենք համատեղ ուժերով կառուցել բոլոր առումներով առողջ եւ ներառական հասարակություն, որտեղ ոչ ոք անտեսված չի լինի եւ բոլորը կունենան հավասար հնարավորություններ։ Կրկին տարբեր մարդկանց հետ քննարկումների արդյունքում ուրվագծվեց մեր գործունեության շրջանակը, այն է մշակույթ, կրթություն, առողջապահություն, սոցիալական ապահովություն։ Հիմնադրամն այս բոլոր խնդիրներին հասցեագրելու համար գործելու է երեք ձևաչափով։ Առաջին, մենք կամուրջ ենք լինելու հրաշալի գործեր կատարող անձանց եւ այդ հրաշալի գործերը ֆինանսավորել պատրաստ անձանց միջև։ Երկրորդ, մենք
Հովանավորելու ենք արդեն իսկ գոյություն ունեցող նախագծերը կամ նրանք, որոնք նոր կառաջարկվեն, եթե դրանք համապատասխանեն արդեն ընդունված եւ հայտարարված չափանիշներին, եւ երրորդ մենք ունենանք մեր 2-3 նախագիծը, որը ինքներս կմշակենք եւ կիրականացնենք։ Հիմնադրամի հոգաբարձությունների խորհրդի ձևավորման համար կմշակվեն կոնկրետ չափանիշներ՝ տեղի կունենա գործադիր տնօրենի ընտրություն բաց մրցույթի միջոցով։ Հիմնադրամին կից կստեղծվեն փորձագիտական խմբեր, որոնք ուսումնասիրեն ներկայացված ծրագրերը եւ հոգաբարձությունների խորհրդին քվեարկությունից առաջ իրենց մասնագիտական կարծիքը կհայտնեն, թե պետք է արդյոք հաստատել այս կամ այն ծրագիրը, ինչու այո կամ ինչու ոչ։ Վերջնական որոշումն իհարկե կկայացվի բաց քվեարկությամբ։ Մենք լիահույս ենք, որ արդեն հոկտեմբեր ամսից առաջին ծրագրերը կսկսեն իրականացվել։ Այժմ ուզում եմ մի քանի շատ սկզբունքային պահի վրա հատուկ ուշադրություն հրավիրել։ Առաջին, իմ կայլը հիմնադրամը գործելու է թափանցիկ և հաշվետու է լինելու յուրաքանչյուր ծախսված լումայի համար։ Այդ թափանցիկությունն ու հաշվետվողականությունը հիմնադրամի ստեղծման և գործունեության նախապայմանն է։ Ինֆորմացիոն տեխնոլոգիաների մեր դարում, մեր ժամանակներում պարզվում է կան գործիքներ, որոնց օգնությամբ այս խնդիրը դառնում է ընդհանրը տեխնիկայի հարց։ Եվ իմ ելույթից հետո պարոն Գուրգեն Մարտիրոսյանը, որը սիրով և կամավոր հիմունքներով հանձն է առել հիմնադրամի տեխնիկական հենքի ստեղծման աշխատանքը, կներկայացնի բլոքչեյն համակարգը, որի միջոցով 100% թափանցիկությամբ իրականացվելու է միջոցների հանգանակությունը և իրացումը։ Երկրորդ, իմ քայլը հիմնադրամը բաց է լինելու համագործակցելու ամենատարբեր կազմակերպությունների և անհատների հետ։ Մեզ համար չկան անհատների հետ անկախ նրանց քաղաքական, ազգային, կրոնական, էթնիկական, սեռային պատկանելիությունից։ Եվ երրորդ, իմ քայլը հիմնադրամի գործունեության շարունակականությունը չի կապվելու իմ անձի հետ, և ամուսնուս պաշտոնավարման ավարտից հետո ես այն սիրով կփոխանցեմ հաջորդ վարչապետի տիգնոջը։ Մինչ այդ իհարկե ես ամեն ինչ կանեմ հիմնադրամը կայացնելու և դրա կայուն և անխափան գործունեության պայմաններ ստեղծելու համար, ծառայելու ամենաարդար, բարի և վեհ գաղափարներին, հանուն Հայաստանի և Արցախի հանրապետությունների, նրանց քաղաքացիների և աշխարհով մեկ սփռված մեր հայրենակիցների երջանկության և բարօրության։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել այս դահլիճում ներկա գտնվողներին, որոնք հիմնականում այն մարդիկ են, ովքեր արդեն իսկ մեզ աջակցել են, կապ են հաստատել, պատրաստակամություն են հայտնել մեր կողքին լինել։ Ձեր քայլն իսկապես կարևոր էր մեզ համար։